Շիրակ հյուրանոցից մնացած այս ավերակը դարձել է թանգարանային նմուշ 88-ի խորհրդանիշ։ Խորհրդային միության տարիներին նման հյուրանոց ունենալն իսկական պարծանք էր։ Այստեղ հիմնականում կանգ էին առնում զբոսաշրջիկներն ու գործուղման մեջ գտնվողները։ Շուրջ 3 տասնամյակ անց երբեմնի խրոխտը սկան վերականգնվելու է։ 10 հարկանի հյուրանոցից միայն մի քանի հարկի կմախքն է պահպանվել։ Քանդվել են նաև շենքի սկզբնամասում գտնվող հարթականդակները։ Դրանց հեղինակը Ֆերդինանդ Արաքելյանն է։ Արվածքը շատ քարային է, դեկորատիվ լուծումներով ու ցավոք սրտի երկրաշարժից հետո այս տեսակ անմխիթար վիճակում է մնացել, որը կարիք ունի հոգածության, մի քիչ վերականգնման։ Ինչ պատկեր ենք տեսնում։ Գիտես ինչ, այսպես կոնկրետ պատկերներ կամ սյուժե այստեղ փնտրելը մի քիչ անիմաստ է, որտեղ դեկորատիվ, դուք տեսնում եք ֆիգուրատիվ աշխատանքներ են։ Ավելի շատ զուտ պայմանական արվածներով, զուտ քարային լուծումներով էլ եմ կրկնում, այստեղ պայմանականությունը դեկորատիվիզմը առաջնահերթություն է, լուսուստվերային խաղերով արված տեսակություն։ Շիրակ հյուրանոցի ճակատագիրը որոշված է, կառավարությունը նոյեմբերի 9-ի նիստում հավանություն տվեց Շիրակ հյուրանոցի վթարային շենքի ապամոնտաժումից հետո մնացած շինությունը և դրա սպասարկման համար նախատեսված հողամասը սեփականության իրավունքով բասենի գովք ՍՊ-ին տրամադրելու նախագծին։ Ընկերությունը խանութների ցանցունի Գյումրիում 1 միլիարդ դրամի ներդրում է անելու։ Հյուրանոցային համալիր, ռեստորանային կենտրոն ու սննդի սպասարկման վայր կկառուցվի։ Մոտավոր հաշվարկներով 100-ից 150 աշխատատեղի ստեղծվի ծումը նախատեսվում։ Թե կառավարության օրակարգում, թե մարզպետանի մեր գերակայողություններից է զբոսաշրջության զարգացումը։ Եվ այստեղ մենք ունենք լրացուցիչ զբոսաշրջային կարողությունների ստեղծման անհրաժեշտություն, որովհետև պիկ զբոսաշրջային սեզոնի ժամանակ բարձակարգ հյուրանոցների մենք պակաս ունենք, խոսել ենք, հանդիպել ենք մեր հյուրանոցների տերերի, տնօրենների հետ և որը փաստում են, որ զբոսաշրջիկների աճը կա, ճիշտ է, ոչ մեծ, բայց աճը կա։ Մենք ակնկալում ենք, որ որոշակի համրիթ միջոցառումների իրականացման արդյունքում այդ աճը ավելի էական կլինի և մենք կարիք կունենանք բարձրակարգ հյուրանոցային համալիրների, որոնք կտրամադրեն ոչ միայն հյուրանոցային ծառայություն, այլև կոնֆերանս դահլիճների ծառայություն, սեմինարների, խորհրդաժողովների համար անցկացման համար ծառայություններ և ինչպես նաև այդ թիմը, որ շատ մոդայիկի ասել է, ֆուդ կորտերը։ Ընկերությունը պաշտավորվել է պահպանել և վերականգնել կիսականդ շինությունում առկա թեմատիկ քանդակները։ 3 տարի անց խոստումն իրականություն դարձած կլինի։ Պայմանագրով նախատեսված աշխատանքներն այդ ժամկետում չավարտելու դեպքում հողամասը և դրա վրա կատարված ներդրումներն ու անբաժանելի շինությունները վերադարձվելու են Հայաստանի Հանրապետության կառավարությանն առընթեր պետական գույքի կառավարման վարչությանը։ Նազելի Ելբակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։